Խորհրդարանական կառավարման բուլլետինի ուղղությունը ևս պայմանավորված է առաջին տեսքին ժողովրդավարության սկզբունքները ամրապնդելու և վերահսկելու կայարականության մեջ։ Ես դա պետք է նշեմ, որ իհարկե կան շատ փաստարկներ, որ ուրեմն նախագահական կառավարման մոդելի երկրներում ևս կարևոր ժողովրդավարություն կա և այն և այն բաժինը ասելու, այստեղ արդեն քաղաքական նախասիրության խնդիր է մի կողմից, և մյուս կողմից իմ կարծիքով այս ժողովուրդը թե ավելի շատ իր մենդատից հետո մտածողությամբ խորհրդարանական մոդելի նախասիրություն ունի, քան միակենտրոն, ինչպես ասենք, նախագահական ուժեր նախագահական կառավարման մոդելի, որովհետև մեր քաղաքական ապահովություններն էլ դա են մեզ հուշում։ Հիշեցնեմ, որ հայ իրականության մեջ առաջին սահմանադրության նախագիծը, որ 18-րդ դարի վերջին փառատոնում է ստեղծվել, Մադրասում, պետք է հիշեմ, որ այդ փառատոնը, այո, որը ստեղծվել էր ապագայում նախանադիր Հայաստանի որպես սահմանադրություն, բացարձակապես խորհրդարանական մոդելի առաջարկող սահմանադրություններ և բավականին հետաքրքիր, ինչպես ժողովրդավարական սկզբունքներ ներդրած սահմանադրության նախագծեր։ Հիշեցնեմ, որ մենք 20-րդ դարասկզբին ունեցանք անկախ հանրապետություն, իհարկե կարճատև, 1920 թվականների մեր առաջին հանրապետությունը, որը 35 տարվա ճանաչ ունեցավ, բայց որտեղից խորհրդարանական կառավարման մոդելը։ Այո, առաջին հանրապետությունը խորհրդարանական հանրապետություն էր։ Ուզում եմ հիշեցնել նաև, որ 70 տարիների խորհրդային Հայաստանը, որը ճիշտ է խոշոր հաշվով կարելի ասել ինքնիշխան պետություն չէր, այդ ինքնիշխանությունը խիստ ձևական էր Մոսկվայի ռոմբուժի ուսկողության ներքրով, բայց այնուամենայնիվ խորհրդային Հայաստանը ևս խորհրդարանական կառավարման մոդելի երկիր էր։ Երբ որ մենք հաշվեցինք մեր անկախությունը, մինչև 1955 թվականի սահմանադրությունը, կարելի ասել խորհրդարանական կառավարման այսպես մոդելը դեռ կարելի ասել իր գործողության մեջ է։ Իհարկե 91 թվականին մենք ընտրեցինք հանրապետության նախագահ, բայց այդ նախագահի լիազորությունները ուրեմն որևէ սահմանադրության համարադրված չէին, և իսկ կողմից լրագրում խորհուրդը, իսկ կողմից նախագահը, և այսպես մի փոքր կարելի ասել կառավարման մոդելի տեսանկյունից անհասկանալի իրավիճակ էր առաջացել։ Միայն 1955 թվականի սահմանադրությամբ մենք անցանք մի սահմանադրական համակարգի, որը մեզ մոտ տևեց մինչև գիտենք 2015 թվականը, և 20 տարվա միջումից հետո երկիրը վերցնում անցավ խորհրդարանական կառավարման մոդելին։